Համակարգը փտած է, ու այդ փտած համակարգը ծնում է այսպիսի պարտություններ։ Ես զարմանում եմ, որ մեր հայրենակիցները զարմանում են, գիտեք։ Եթե այս մարդը 5000 հոգու տարե մատաղ արե, մի հատ 11000 քառակուսի կիլոմետր հող հանձն է։ Հայաստանի Հանրապետությունը փաստացի օկուպացիայի մեջ է իր իշխանության ժամանակահատվածում 200 քառակուսի կիլոմետր եւ ցեղասպանություն հրաժարել եւ այլն, մենք զարմանում ենք, որ ինքը ֆուտբոլը գնացել պարտվել է, այս ուղղակի ծիծաղելի է Նիկոլ Փաշինյանի կառավարման ժամանակ։ Ուրեմն նոր զիջումներ է պատրաստվում անել եւ Հայաստանի Հանրապետությունից նոր զիջումներ պատրաստվում անել եւ հայ-ռուսական հարաբերությունների մասով է պատրաստվում նոր զիջումներ անել։ Նա ուզում է մատաղ անել, նորից եմ ասում, այն ձեռքբերումները, որոնք որ մենք տարիների ընթացքում կաթիլ հավաքել ենք։ Նիկոլ Փաշինյանը ուզում է դա մսխի, ինչ է ուզում անի։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տարիներ շարունակ ցույց է տվել, որ մենք չունենք ամբիցիա իշխանության գալու, մենք ունենք 100% ամբիցիա Նիկոլ Փաշինյանին հեռացնելու։ Հողի համար չեն բանակցում, հողի համար մարդիկ իրենց կյանքն են տվել, իրենց քրտինքով ու արունով պահել են, դու հիմա ասում ես հողի համար մենք չենք բանակցելու, տենց հələ կերևա ինչ ալնելու, էլի։ Մենք հողի համար մեր հայրենակիցները 5000-ից ավել տղա իր կյանքն է տվել, ոնց կարելի է հողի մասին տենց խոսալ։